Բարի լույս հարգելի լորեցիներ, սիրելի հայեր, սիրելի մարդիկ, սիրելի ամենաամենաներ, այսօր բացենյակն է, նորից ողջունում ձեզ եւ ասում է բարի լույս։ Ասում է բարի լույս ու մաղթում բարի առավոտ։ Տարվա 292-րդ օրն է եւ տարվա վարտին մնացել է ոչ ավել, ոչ պակաս 73 օր։ Եվ որը սկսում ենք բարի լուրերով ու մաղթում ենք բոլոր այն նորապսակներին, ովքեր որոշել են այսօր իրենց կյանքը դասավորել սեր ու երջանկություն։ Այսօրն է որոշել կյանքը դասավորել նաև Քոթի Հոլը, բայց նրա որոշումը մի քիչ ավելի տարօրինակ էր եւ ոչ այնքան հայեցի։ Թաթուլ, երբեւե մտածել ես, որ ամուսնության առաջար կանես, ասենք, կենթանիների օժանդակությամբ, նրանց ներգրավվածությամբ։ Ինչ անեմ։ Ամուսնության առաջար։ Իհարկե ոչ։ Իսկ Ամերիկայի Միացյալ Նահանգների Միսուրի նահանգի բնակիչ Քոթի Հոլը որոշել է յուրօրինակ ամուսնության առաջարկ անել իր սիրելին Մակալե Բլեյքին եւ նա գնացել է կենդանաբանական այգի, խնդրել է, որպեսզի իրեն տրամադրեն մեկ ընձուղտ։ Բարեկամ ընկերները նրան տրամադրել են մեկ ընձուղտ, հետո ընձուղտի վզից կախել է ոսկյա մատանին եւ ի նշան ընձուղտի բարձրության, ընձուղտի հնարավորություններին իր ընկերուհուն առաջարկել է կանք դասավորել իր հետ։ Այնպես որ հայկական աստված ընձուղտը դարել է այս ընտանիքում սաբաբ։ Հուսանք, որ նաև չի լինի քավորը, որովհետև ինձ թվում է արժանացրա դժվար գտնվի այդքան բոյով, որպեսզի նա կարողանա այնտեղ գտնվել։ Իսկ ամերիկացի այգեգործ Քրիստոֆեր Քվելին, ով ապրում է Մինիսիթիում, հսկայական գազար է աճեցրել, որը արգելի այգեգործներ լավ լսեք, որի կազմում է 10.18 կիլոգրամ, պատկերացրեք 10 կիլոանոց, այսպես 10 համարյա կես կիլոգրամանոց մեծ գազար, հսկայական գազար, եւ դրանով իսկ ճանաչվել է աշխարհում ամենամեծ գազար աճեցնող մարդը եւ գրանցվել է Գինեսի ռեկորդների գրքում։ Հիշեցնենք, որ այսպես երկրորդ տեղում, որ նա գերազանցել է, ընդամենը 1.6 կիլոգրամ չափով է այն տարբերվում ամենամեծից, 10 կիլոգրամից, եւ ասենք, որ այգեգործը ոչ միայն ունի այս բանջար ռեգենը, որը նա աճեցնում է, նաև ունի այլ բանջարեղեններ, որոնք իրոք ահռելի են իրենց չափերով, եւ այգեգործը համարում է, որ դրանք վարձապես այսպես արևի կենարար ուժի արդյունքն են, որ դրանք հենց դնում են այս տեսքով, իսկ հիշեցնենք, որ դրանք ոչ թե պարզապես այսպես հավելումների միջոցով են այդպես, այլ բնականից այդպես աճել են հենց այդ չափերի։ Գազարը շատ օգտակար է, դեռ կհասցնենք տատիկի Բաղադրատով Սմխան գազարի մասին խոսելու ու կհասցնենք նաև շուկայով շրջելու լորացիների մասին էլ տեղեկանալու, թե ոնց են սիրում գազարը, սիրում են թե չեն սիրում։ Հարգելի հեռուստատողներ, այնպես որ եթե Քոթի Հոլի տարբերակին է հակված ավելի շատ ընձուղտների կամ կենդանիների միջոցով անել ամուսնության առաջարկ կամ էլ աճեցնել աշխարհում ամենամեծ գազարը, կապ չունի, ինչ էլ որ նախատեսել եք այսօրվա համար, թող պսակվի հաջողությամբ։ Բարի առավոտ, սաբաթ սենյակն է։ Գելի հեռուստատողներ, ասում ենք բարի առավոտ ու բարձր տրամանդրություն, եթե մեզ հետևում եք Ֆորտունա Մարզային հեռուստաընկերության հենց հեռուստաէկրանների այս կողմում, եթե դες դիտում եք նաև 3w.fortunatv.am մեր հարթակում, նաև Ֆորտունա 1TV YouTube-ի մեր դիտույթում։ Բարի առավոտ բոլոր մեզ հեռուստադիտող մեր հեռուստատող բարեկամներին։ Այո, բարի լույս ենք ասում բոլոր նրանց, ովքեր ենք նոր միացան մեզ, իսկ մենք շատ հետաքրքիր այսպես կենդանական աշխարից բերել ենք այն հետաքրքիր, այսպես փոքրիկ եւ վտանգավոր նաեւ կենդանիներին, արտասովոր կենդանիներին, եւ ուզում ենք ձեզ ներկայացնել հենց դրանց շարքը։ Առաջինը շատ այսպես հետաքրքիր է ինչում, ծիծաղելի նաեւ իշամեղուն է։ Իշամեղուն մենք գիտենք, որ կա Հայաստանում, բայց պարզվում է նաեւ կա իշաչղջիկ, հարգելի բարեկամներ, իշամեղու չղջիկ։ Իշամեղու չղջիկը բնակվում է Թայլանդում, նրան, այո, 12 այսպես ամենավտանգավոր կենդանիների շարքի մեջ է գտնվում, բայց նաև ամենափոքրն է, որովհետև նա ընդամենը կշռում է 2 գրամ։ Պատկերացնում եք, այսպես ջին փոքրիկ այսպես չղջիկ է, վտանգավոր շատ, բայց ինչ են ասում, փոքր է, բայց պստիկ է, բայց ճստիկ է, պստիկ է, բայց չղջիկ չէ, բայց իշամեղու է։ Այո, իշամեղու չղջիկ, իշամեղու չղջիկ։ Մենք ենք մեր սարերը նկարահանելու ժամանակ հաստատ չգիտեին, որ գոյություն ունի ոչ թե ոչխարով պարգևատրելու մեթոդ, այլ նաև, հարգելի բարեկամներ, սև քթով ոչխարով պարգևատրվելու մեթոդ։ Սև քթով ոչխարով պարգևատրվում են հիմնականում հաղթած եւ լավագույն հորիզոնականներ զբաղեցրած շվեցարացիներին, իբրև տարօրինակ եւ ինքնատիպ նվեր։ Տարօրինակ տեսքով այս ոչխարները հիմնականում հանդիպում են հենց Շվեյցարիայում, որն էլ լավագույն նվերներից մեկն է համարվում։
Այո։ Կան նաև հետաքրքիր, այսպես իսպանական թիթեռնիկներ, հարգելի բարեկամներ, որոնց անվանում են ապակե գորտեր։ Այո, շատ հետաքրքիր են սրանք, որովհետև շատ փոքր են, եւ իսպաներենից նրանք անվանում են espigitos, ինչը նշանակում է փոքրիկ հայելիներ։ Ինչու հենց հայելիներ, որովհետև նրանց թևերը թափանցիկ են, իսկ նրանք իրենց չափերով այնքան փոքր են, որ նույնիսկ անզենաշկով չես էլ կարող նրանց նկատել եւ Չէ, նու կարող ես, հիմա ասում եմ, թե ինչպես կարող ես նկատել։ Այո, նրանց թևերը թափանցիկ են, հարգելի հեռուստատիտողներ, եւ միայն եզրերը ունեն մի փոքր այսպես գունավորումներ, եւ երբ նրանք թռնում են այսպես ծաղկի ծաղիկ, դուք նրանց միայն կարող եք տեսնել այն ժամանակ, երբ որ այսպես թարթում են թևերը, եւ այդ կապույտը այսպես ինչ-որ բաներ կտեսնեք, այսպես խաժի միջմիջ են, եւ կճոկեք, որ հենց նրանք են այդ թափանցիկ այսպես թևերով թիթեռնիկները։ Նրանց կարող եք տեսնել, եթե այսպես կա շատ այսպես հստակ ինչ-որ գույն հետևը, հա, որպեսզի նրանք թռնեն եւ դուք կտեսնես նրան։ Իսկ երբ որ նա թռնի այսպես բազմազան գույների մեջ, նույնիսկ հնարավոր է նաեւ չնկատես։ Փաստորեն պետք չէ, հա, բաց սենյակում ունենալ այդ թիթեռնիկներից իսպանական ծագումով։ Չէ, ունենանք, որովհետեւ մեր գույները շատ վառ են, իսկ նրանց Չեն Երևան։ Համանկապ մեր այս գույների հետ։ Մտածել է պետք։ Այո, մտածել է պետք։ Մտածել է պետք նաև անվանելու այն գանգուրներ ունեցող հավիկներին, ովքեր աշխարհում ամենահետաքրքիրներին ու տարօրինակների շարքին են դասում։ Գանգուրներ նրանք ունեն այն պատճառով եւ ասում են գանգուրներ նրանց հենց այն պատճառով, որովհետեւ ունեն գանգրահեր եւ դուրս ցծված ինչ որ փետուրներ, հարգելի բարեկամներ, դա արտարոց փետուրի տեսակ է, չնայած որոշ կենդանաբանները ասում են, որ դա սովորական հավերի շարքին կարելի է դասել պարզապես, նրանք ունեն ինչ որ ինքնուրույն մշակման արդյունքում ձեռք բերած փետուրներ, որոնց արտարոց են ասում, այնուամենայնիվ փաստորեն աշխարհը մտածում է, որ այս ցեղատեսակի հավերի մեջ կարող են ունենալ նաև այնպիսի հավեր, ովքեր ունեն ուղղակի այլ գունավորումներ ունեցող փետուրներ եւ չունեն ուղղակի գանգուր փետուրներ։ Այնուամենայնիվ նրանք շառնակում են հետաքրքրություն հանդիսանալ հանրության համար եւ կոչվում են գանգուր հավիկներ։ Գանգուր հավիկներ։ Այո, շատ հետաքրքիր այսպես սլոգոն դարձավ։ Եվ Ճապոնիայում թրջող սկյուռիկներ կան, պարզվում է, հարգելի բարեկամներ, նրանք ընդամենը 14-ից 20 սանտիմետր են լինում մաքսիմում այսպես, եւ չհաշված նաեւ որ նրանք ունեն նույն չափի նաեւ պոչ, բայց այս գաճած սկյուռիկները լավ ցածկոտում են, հարգելի բարեկամներ, եւ կշռում են ընդամենը 150-ից 220 այսպես ամենաբարձրը եղել է 220 գրամանոց, այսպես փոքրիկ սկյուռիկներ։ Կարող են հանդիպեք, մտածեք, թե խաղալիքներ են, բայց նրանք կենթանի են եւ կան։ Եվ իրենց հարմար է։ Իրենց հարմար է, այո։ Իրենց հարմար է, չոր բան։ Կա այդպիսի մի անեկդոտ, հետաքրքիր, ինձ թվում է բոլորն էլ կարող է լսած լինեն, ասում է չինացին գալիս է հային, ասում է, կարող ես ասես, ինքա բրիս մեջ, այսպես հայերը մտածում են, ասում են, դե դու բրինձի վրա ես իմ ինչեր եկ անում, կամ չգիտեմ ինչը, երևի ամենը շատը հերոստացույց, ասում է, քանի հատ, քանի հատ, այո, այնպես որ չենք զարմանում, հնարավոր է սա լինի ճապոնացիների, չինացիների մոտ կարող է լինել այսպիսի գաճաճ սկյուռիկներ, իսկ մենք ինչ ենք առաջարկում մեր հերոստատուն։ Իսկ մենք առաջարկում ենք անցնել նաև այն ծառատեսակների շարքով, որոնք ամենատարօրինակներն են հանդիսանում եւ ոչ պակաս ուշադրության կենտրոնում։ Բայց սենյակի մեր գործընկերուհին հավաքել այն բոլոր փաստերը, բոլոր այն տեղեկատվությունները, որոնք խոսում են աշխարհի ամենաարտասովոր, ամենաանսովոր եւ ամենատարօրինակ ծառերի մասին։ Զգուշ եղեք, հիմա կիմանանք որ ծառերի կողքով անցնելուց։ Երբեմն ծառերն ուղղակի այնպիսի հետաքրքիր ձևով են աճում, շեղվելով բնությունից, որ դրան գիտնականներն անգամ չեն կարողանում բացատրություն տալ։ Օրինակ Շանդերլիեր ծառը Կալիֆոռնիայի ափամերձ հատվածում է, Սան Ֆրանցիսկոյից 175 մղոն դեպի հյուսիս, Լեգեթում, գտնվում է Drive-Thru 3 զբոսայգում։ Այստեղ այցելուները կարողանում են ավտոմեքենայով անցնել կարմիր բուն ունեցող այս հսկայական ծառի միջով։ Իսկ Կամբոջայի Անգկորի տարածքը հայտնի է որպես ազգային տաճարների տարածք։ Ջունգլիներով շրջապատված այս տարածքում վեր են խոյանում տափրոն բուդդիստական տաճարի մետաքսիա բամբակի ծառերը։ Այս տաճարը կառուցվել է 12-րդ դարում։ Այժմ միայն դրա փլատակներն են մնացել։ Հարյուրավոր տարիների ընթացքում տաճարի փլատակների վրա վեր են խոյացել ծառերը։
Այսօր այս վայրը կոչվում է Անքորի հնագիտական զբոսայգի։ Մետաքսյա բամբակե ծառերը վեր են խոյացել տաճարի պատերի վրայով, իսկ տաճարի գլխին գեղեցիկ կանաչ սաղարթն է։ Այս ծառերը գտնվում են ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանկում։ Բացի մետաքսե բամբակի ծառերից այստեղ աճում են նաև հսկայական թզենիներ։ Բաոբաբի հայրենիքը Մադագասկարն է, ինչպես նաև Ավստրալիան և Աֆրիկան։ Մադագասկարում աճող այս բաոբաբները թեյաման են կոչվում իրենց տարօրինակ կառուցվածքի համար։ Բաոբաբը ամենալայնաբուն, բարձր ու երկարակյաց ծառերից մեկն է։ Միջին բարձրությունը կազմում է 30.5 մետր։ Այնուամենայնիվ բաոբաբի յուրահատկությունը իրենց հսկայական բնի մեջ է, որը հասնում է մինչև 9 մետրի։ Տարվա մեծ մասն այս ծառի վրա տերևներ չեն լինում։ Երբեմն բաոբաբները կոչվում են շրջված ծառեր, քանի որ դրանց ճյուղերն առանց տերևների են վերխոյացած։ Շատ ծառեր են բնականից առանց մարդու միջամտության հետաքրքիր ձևավորումներով աճում։ 1920-ին ֆերմեր Ալեքս Էրլանսոնը սկսում է պատվաստել սիկամոր տեսակի ծառեր։ Մի քանի սիկամորներ իրար հետ պատվաստելով, ֆերմերը հետաքրքիր ու անսովոր կառուցվածքով նոր ծառատեսակներ է ստանում։ Օգտագործելով 4 սիկամորներ, նա պատվաստում է տարբեր ձևավորումներ ունեցող ծառեր, այդ թվում սրտերի, կայծակի, հարվածի ձև և օղակներ։ Կրկեսային ծառերից ամենահայտնին թերևս մեղվամոմի ձևավորում ունեցող կառուցվածքով ծառն է, որն աճել է 6 սիկամորներից։ Էրլանսոնի կրկեսային ծառերը կարելի է հանդիպել Գիրլոյի այգիներում, Կալիֆոռնիայում։ Ըստ Գիրլոյի այգիների պաշտոնական կայքի, Էրլանսոնը 40 տարի է ծախսել, որպեսզի ստեղծի իր 70 ծառ արվեստի գործերը։ 1970-ականներին տիրոջ մահից հետո ծառերը անխնամ վիճակի մատնվեցին, սակայն սկսած 80-ականներից պահպանված ծառերը իրենց տեղը գտան Գիրլոյի այգիներում։ Կանարյան կղզիներից մեկը, որը գտնվում է Աֆրիկայի հյուսիսարևմտյան ծովափնյա շրջանում, վիշապ ծառերի հայրենիքն է։ Ծառի ներքևի հատվածը ավելի լայն է, միջին մասը ավելի նեղ, իսկ գլխին հսկայական սաղարթ կա։ Կարծես 100-ավոր ավելի փոքր ծառեր աճած լինեն որպես մեկ ծառ։ Այս տարածքի Տեներիֆե կղզու պաշտոնական կայքում այս ծառերի մասին լեգենդ է հրապարակված, ըստ որի երբ վիշապը մահանում է, այն վերածվում է ծառի։ Այդ իսկ պատճառով այս ծառերը համարվում են կենդանի։ Ըստ որոշ մարդկանց կղզում վիշապ ծառերից մեկը 5000 տարեկան է։ Այնուամենայնիվ 20-րդ դարում գիտնականները պնդել են, որ այն ընդամենը մի քանի դարվա պատմություն ունի։ Այն 15.2 մետր երկարություն ունի, իսկ դրա սաղարթի լայնությունը 19 մետր է։ Հետաքրքիր է, որ երբ այն կտրում են, կարմիր բուսահյութ է կաթում կտրվածքից։ Էնդեմիկ ծառերը հեռու չեն նաև մեր տարածաշրջանից։ Մարզի դենդրոպարկ զբոսայգին ոչնչով չի զիջում իր ինքնատիպ ծառերի թվով ոչ մի այգու։ Սյուզաննան Ալբանդյան, Բացենյակ։ Սիրելի հեռուստատող բարեկամներ, արվեստը չունի սահմաններ, չունի սկիզբ ու չունի վերջ նաև։ Յուրաքանչյուր ոք կարող է ստանալ ցանկացած իրից, ցանկացած առարկայից և ցանկացած փայտից այն, ինչը անզեն աչքով նայելով կարելի է ուղղակի մտածել՝ միգուցե սա իսկապես հրաշք է, չէ՞, որ հենց արվեստին փայտին այսպիսի արվեստի միջոցով փայտին այսպիսի շունչ է հաղորդվում։ Մեր տաղավարում փայտարվեստի վարպետուհին է, նրան շատերը հենց այսպես են ճանաչում։ Տիկին Օհանյան Սուսաննան է մեր տաղավարում և սիրով պետք է ողջունենք և ասենք բարի առավոտ, տիկին Սուսաննա։ Բարի առավոտ։ Ինչպես եք։ Լավ եմ, շնորհակալություն։ Եվ ավանդական մեր հարցերից մեկ, ինչպես ենք սկսում ձեր առավոտները և արդեն նաև այս փայտի գործերին նայելով, չգիտես մի ձև հետաքրքիր լուծումներ եք տվել, բայց այնուամենայնիվ մենք անդրադառնանք սրանց, բայց ինչպես ենք սկսում ձեր առավոտները, կա ինչ-որ հետաքրքիր այսպես կարգացուցակ։ Երևի չէ, երևի ես նման եմ մնացած բոլոր մարդկանց, ովքեր իրենց առավոտը սկսում են սուրճով, ես կնախնդրեի մի քիչ սուրճից առաջ մի փոքր նախաճաշ նոր սուրճ։ Հրաշալի է։ Իսկ աշխատում եմ սուրճի քանակությունը մի քիչ քիչացնեմ, բայց դե միշտ չի որ ստացվում։ Դուք ասանա թորնիկներ ունեք։ Իհարկե ունեմ, բայց թորնիկը ես դրա համար մի տարի քաղաքում չէի, թորնիկ պետք է ունենայի, գնացի Ռուսաստան, թորնիկը ծնվեց, 8 ամսեկան դարավ, ատամ հանեց ու նոր ես եկա։ Տղայիս տղա ծնվեց և ունի աղջիկս աղջիկ, 4 տարեկանը, ինքը 3 եկավ Ռուսաստանից հասցրել է գնալ։ Ինքը դեռ չէ։ Այո, մենք ողջունում ենք առիթից օգտվելով ձեր թորնիկների։ Աշխատանքներդ լույս։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Նոր լացում էր հետևից, ասում է, ես էլ եմ գան, դուր գնում ես։ Ինչու չէ, ինչ էր նրան էր, այդ կարավարդ ստում է, հետաքրքիր կանցներ շատ։
Բայց տեսնում ենք այստեղ հետաքրքիր շատ գործեր, մենք արգելել ուտատողներ ասեմ, որ ելույթի սկզբում խոսեցինք և իմացանք, թե ինչ ծագումներ ունեն այս գործերը և սկսենք հենց այս խաղողից, խաղողի այսպես զամբյուղից, սա ոնց հասկացանք ձեր առաջին գործն է։ Առաջին գործերից է, առաջին գործերից է, հումքը որպես փափուկ և ուղղություն չունեցող փայտ պապաս տրամադրեց ինքը լորենու արմատա և մի ամբողջական փայտա, բացի երկու խաղողը, որը կեղևից մեկ հիշտ հորսա։ Արմատից է, որ ինքը տարբերվում է գույնով մնացածներից, թե հինի է դրամար։ Որպես լորենի, չէ, և երկուսն էլ, ես մյուս աշխատանքն էլ ա լորենի, ինքն էլ ա լորենի, բայդ որպես արմատ ինքը ավելի մուկա և ավելի թեթևա, և օգտագործել եմ նաև կեղևը, ծառի կեղևն եմ օգտագործել, և ինքը այսօր ունի մեծ նշանակություն որպես մոմի լույսի տակ պատրաստած աշխատանքներիցս մեկը։ Քանի տարեկան է, եթե հիշենք։ Մոմի լույսի տակ աշխատած աշխատանքներից է, ես չգիտեի, որ երբև է դա կարևորվի, ստեղ թիվը ունեմ, 96 թիվ, 96 թիվ, հա, մոմի լույսի տակ է պատրաստվել և… Շատ։ Իսկ կան արդյոք ինչ-որ պատրաստման համար նյութեր, որոնք դուք օգտագործում եք, որպեսի նրանք այսպես տարիներն անցնեն, բայց նրանք նորից այսպես մնան հետաքրքիր, կա ինչ-որ մի ձև, որ այսպես փայտը չճաքի կամ ինչ-որ… Դե իհարկե, նախնական մշակման է ենթարկվում, ես այն աշխատանքը, որը պտի պատրաստեմ, այդ հումքը նախորոք եփում եմ նախ աղաջրով, դա գերանները եփում եմ, նոր արդեն իրաճակել ու բաժինը ինքը ճակում է, իսկ աշխատելու ընթացքում արդեն նախ աշխատում եմ ճակերը կամ որպես էֆեկտ օգտագործեմ, կամ ընթացքում ճակերից ազատվեմ, իսկ վերջում օգտագործում եմ ձետ և մեղրամոմ։ Տիկին Սոնա, ուզում եմ հասկանալ նաև, ասեցիք, որ կոնկրետ այս խաղողի զամբյուղը լորենին է նրա հումքը հանդիսացել, հիմնական աշխատանքների հումքը հենց լորենին է, թե ծառատեսակներ այլ կան, որոնք… Բոլոր ծառատեսակները օգտագործում։ Որն է ավելի արդյունավետ և ավելի թեթև աշխատելու համար, կամ գուցե ավելի բարդն եք նախընտրում։ Ես երբևէ չեմ իմ հեշտության համար չեմ ձգտում, որ հեշտ վերջացնեմ, ձգտում եմ վերջացնեմ այն աշխատանքը, որը ստացվում է, որը լավ կլինի, դա հումքը կարևոր չի, հումքը դա միայն վերջում, որ իրա ինքնարժեքն է բարձրացնում, լորենին մշակելու իրա ձևերն ունի, ընկյուզը նայած իրա տարիքի, եթե երիտասարդ ծառը շատ ամուր ա ու բացագույն է, իսկ եթե տարիքը մեծ ա ծառը, չէ, դա լորենիա, իսկ արդեն հաճարենիա, պատվանդանը լորենիա, ինքը հաճարենիա, երբեմն օգտագործում եմ փայտի իրա բնական գույները, իրա բնական գույներն եմ օգտագործում, որը աշխատանքը շատ աշահում, ես ունեմ ընկյուզենուց մի մետր 6 սանտի բարձրության պարուհի, որը լրիվ միագույնա, իսկ հիմա աշխատում եմ եվս մի արդեն ժողորդական պարապարում այդ պարուհին, որը մի քիչ փայտը ջուրը, ժողորդական ասաց ջուրկերած փայտա և ինքը շատ հետաքրքիր գույներ ունի, շուտով կվերջացնեմ և շուտով կվերջացնեմ այդ աշխատանքը, օգտվել եմ բոլոր իրա բնական գույներից և պատվանդանն էլ ընտրել եմ իրա գույներին համահունչ։ Վերջացնելուց հետո մենք խոստանում ենք մեր հեռուստատիտողներին, որ նրանք կտեսնեն, մենք եվս։ Իսկ մենք գնանք մի փոքր դեպի ձեր ավելի այսպես երիտասարդություն, գնանք ձեր մանկություն, ինչպես եղավ սերը դեպի այս փայտագործությունը, կա արդյոք նաև ձեր ընտանիքում այդպես մարդիկ, ովքեր զբաղվում են ճարանկաբար եկել։ Հաշվապահությունը փոխարինեց փայտարվեստին, որովհետև դպրոցն ավարտելուց հետո ես չսովորեցի ոչ մի տեղ, չցանկացա, որովհետև ես գեղարվեստական էի ուզում, իսկ
ընտանիքը համաձայն չէր, ես ոնց որ Շիրազը կասեր, հորս խորհրդով սիրեցի արհեստ, և հորս խորհրդով ես հաշվապահություն գնացի, սովորեցի, և հորեղբորուսկինը ինձ օգնեց լամպերի գործարանում հաշվապահ աշխատելու հարցում, և երկար տարիներ աշխատեցի հաշվապահ, բայց երբևէ չեմ կարողացել խմորվել այի մեջ այս փայտի նկատմամբ, իհարկե ոչ թե փայտի, այլ ստանալիք աշխատանքը, այն յուրաքանչյուր թիվը գրելուց, ես յուրաքանչյուր հաշվապահական տերմին լրացնելուց, ես ինչ-որ մի պատկեր եմ տեսել, ինչ-որ մի բան, միշտ ակնել են, միշտ, ու ոնց որ այդ պատկերն եկելա, որ ես սա սենց կամ նկարեի, կամ սենց պատրաստեի, և սկզբից դեռ դպրոցի բարձր դասարաններում աշխատում էի սպունգով ու մկրատով, բայց շուտ փչանում էր այդ աշխատանքը, և ես միշտ ասել եմ, որ ես իմ աշխատանքների երկարակեցության համար եմ ընտրել փայտը։ Այդ աշխատանքի համար ինչքան ժամանակ է պահանջվում, օրինակ նայած աշխատանք, կարող է աշխատանքը լինի, շատ քիչ աշխատեմ, օգտագործեմ բնական իրատեսքը, աշխատանք կա, որ շատ, այս հիմիկվա այդ պարուհին, որ սարկում եմ, արդեն եթե չհաշվեմ իմ բացակը հետ մի քանի ամիսները, երկու տարուց ավելը աշխատում եմ այդ աշխատանքի վրա, մի մետր բարձրության։ Իսկ սրանք? Սրանք, սա կարող ասենք մի շաբաթում պրծնեմ, նայլ շուտ եմ վերցել, ինչև է, նայած, դա շապատից երկու տարի ժամկետում, իհարկե, կարող ավելի երկար տարիներ, նի կարող ասենք շատ շուտ վերջասնեմ, կարող է երկու օր աշխատեմ, հիմնականում կախվածա տեսադաշտս ոնց է բացվում, որի համար ավելի շատ տեսադաշտից է կախված, ոչ թե իմ ցանկությունից։ Իսկ մուսան երբ է գալիս, այդ տեսադաշտը երբ է բացվում։ Դե դա աշխատանքի ընթացքում, բայց շատ ժամանակ ոնց որ փայտը ասի, սա արդեն հերիք է, այս մի աշխատանքի վրա անցի մի ուրիշ աշխատանքի, և տենց ասենք մի քանի աշխատանքի սատում եմ, ասենք որի տեսադաշտը շուտ է բացվում, նրա վրա շարունակում եմ աշխատելը, հիմա ես ուզում եմ երկու շտապարը, քանի տարի է մտածում եմ, բայց փայտը չէի գտնում, հիմա նոր գտել եմ, բայց դեռ նոր չափերն եմ տեղադրել, մի աշխատանք ունեմ, որ ես 8 տարի դա Ձիթյանքի կոմպոզիցիանա, որ ոնց ենք մեր աշխատանքային, դե հիմնականում, որ դուք իմ աշխատանքները տեսնեք, մի օր արվեստանոց գաք, ես ավելի շատ ուշադրություն եմ դարձնում աշխատանքային աշխատանքների վրա, ինչպես են հողը վարել, ոնց են ձետ ստացել, այսօր կոմպոզիցիոն աշխատանքների միջոցով ես կարողանում եմ ժողովրդին ներկայացնել, որ ձետը ոնց են ստացել, իսկ այդ ձետը երկու փուլով եմ սարքել, որի երկրորդ փուլի համար 8 տարի ես հարցուփորձ եմ արել, որ ոնց ա եղել, իհարկե դա ես ոչ Ձիթյանք եմ տեսած, ոչ վար եմ տեսած, ոչ մի բան, բոլոր մեծերին, գյուղաբնակներին, գյուղի հետ կապ ունեցող մարդկանց հարցնելով ես իմ աշխատանքները, դե նայած որ աշխատանքը ինչ է, նայած ինչ եմ սարքում, ինչ եմ։ Կյանքային եք սիրում ամեն ինչը, նկարագրել, պատկերել, այլ ոչ թե ավելի շատ նատյուրմորտներ, իհարկե նաև այստեղ է երևում, բացի այս առաջին գործից, որը նատյուրմորտ այսպես ժանրին է պատկանում, մնացած ինձ թվում է շարժման մեջ են արգել ուստատողներ, նկարագրում է հենց մնակում կյանքը։ Այն ինչի վրա պետք է աշխատեք, դարձյալ փայտն է ասում, թե ինչ է ուզում, որ իրեն ստանաք, թե դուք։ Երկուսով պահանջում, որ փայտն աթելադրում, փայտի մեջ տեսնում եմ, էլի անդրադառնամ ես վերջի աշխատանքից, որ ինձ նվիրեցին մի մետր 70 սանտի երկարության գերան, որի մեջ ես մի հատ պարուհի տեսա, և չափերը հենց գերանի երկարությունով տեղադրելով լայնությունը թույլ չտվեց։ Ինչպես եք
իրացնում, վաճառում եք, հեշտ է արդյոք բաժանվել։ Ոչ, բաժանվելը դա մի հարց է, երբ որ տեսնում ես մարդն դու շատ ես հարգում, դա նույնիսկ նվիրածը քիչ էլ ես համարում, բայց վաճառքի համար նախ ես շատ քիչ պատվերներ են ունում, շատ քիչ, հիմնականում ցուցահանդեսային են, հիմնականում ասենք նույնիսկ չեմ ուզենա, որ աշխատանքներս պակասեն, քանի որ իմոց շուտ անցյալ օրն էլ ունեցել եմ էքսկուրսիա մեր տեխնիկումը եկավ, և շատ հաճախակ են լնում իմ մոտ այդ այցելությունները, դա կլնի ուսանողներ, կլնեն դպրոցներից, կլնեն արվեստասեր մարդիկ, ես մի սենյակը տրամադրել եմ իմ աշխատելուն, մյուս սենյակը թանգարանային կարգի իմ աշխատանքներով և հնաոճ իրերի ցուցադրումով։ Բայց այն ու ամենայնի բոլոր նրանք, ովքեր հետաքրքրված են ձեր գործերով, կարող են նաև պատվիրել կամ հենց գնել ձեր գործերից։ Շատ լավ։ Շատ լավ, իհարկե արվեստի մասին շատ կարելի է խոսել, իսկ արվեստի այն ճյուղերի մասին, որոնցով զբաղվում են եզակի մարդիկ, շատերը չեն կարող չէ փայտի մեջ տեսնել այն ինչը, որ գուցե անզեն աչքով հնարավոր չէ տեսնել, դժվար Գերանին նայես ու մտածես, որ իրենից ինչ լավ պարուհի կա, այո, դու դա այդպես կվերլուծես, բայց մենք գուցե այդպես չվերլուծենք։ Շնորհակալություն, մաղթում ենք ձեզ ստեղծագործական բազմաթիվ հաջողություններ, թող ձեր յուրաքանչյուր աշխատանք գտնի իր ճիշտ և իհարկե նվիրումն ու հետաքրքրասությունը էլ ավելի մեծանա։ Ձեր խոսքը մեր հեռուստադիտողներին, ինչպիսին եք ուզում տեսնել գուցե ձեր թանգարան այցելողներին, ինչ հետաքրքրությամբ և արվեստը գնահատող ու չգնահատող մարդկանց ինչ եք ուզում մաղթել։ Արվեստ չգնահատող մարդ ես չեմ պատկերացնում, եթե կան նման մարդիկ, թող մի քիչ որ ուշադիր նայեն, արդեն մի քիչ ճանք թափեն արվեստը, հնարավոր չի, դա գոնե մի ճյուղին դա կլնի բարի բար արվեստ կլնի, չգիտեմ, ասենք չեմ տեսնում նման մի մարդ, որ արվեստ չսիրի, արվեստ չսիրի, եթե նա գեղեցիկ հագնվել ա սիրում, դա էլ արդեն արվեստ չէ, եթե նա նկարել ես, չէ, դե նկարն էլ արվեստ ու արվեստ, կարող ա գեղեցիկ ուտել, այս որ ուտելն էլ ա, չէ, ասենք, որ պետք ա գեղեցիկ լնի, որ կարող անաս ավելի ախորժակը ուտես, չէ, գիտեմ, ամեն ինչի մեջ արվեստը կա, նկատել է պետք, և չունեմ տենց իմ շրջապատում մարդ, որ արվեստ չսիրի, ինչ ասեմ, շնորհակալ եմ ձեր հեռուստաընկերությունից ինձ հաճախակի հիշելու համար, անչափ շնորհակալությունս ձեր տնօրինությանը, ձեր անխափան եթերներ, երկարատև անխափան եթերներ և ամենայն հաջողություններ։ Շատ շնորհակալ ենք, հարգելի հեռուստատողներ, եւս մեկ անգամ այս գեղեցիկ պատկերները մեր հյուրի ձեռքի գործն են, նրա այսպես հմուտ ձեռքերի գործերն են, որոնք հենց այսօր զարդարում են մեր հյուրասրահի սեղանը։ Մի տեսակ այս հարցազրույցի ընթացքում հետ գնացի դեպի մանկություն, երբ փոքրիկ էի շտապում էր պապիկի սարվեստանոց, որովհետև այնտեղ պատրաստված զանազան իրերից փորձում էի տարբերել որն է կաղդին, որը հաճարը, որը լորենին, պետք է գնահատել արվեստի ցանկացած մասնիկ, երբ դրա վրա ջանք է թափվում ու աշխատանք, մենք ողջունում ենք ու բարի առավոտ ենք ասում մեր արվեստասեր ու արվեստը գնահատող բոլոր հեռուստադիտողներին, մի փոխեք ալի կսաբաց սենյակն ու Ֆորտունա մարզայինի եթերում։ Թաթուլ, կարող ես երգել մեր բանակը երգը։ Մեր սրտերը միշտ ամուր են, հուր են, մեր սրտերը միշտ ամուր են, հուր են, և թող իմանան բոլորը, մեր անունն է հայկական բանակ, դնդրդդդդմ, հայկական բանակ։ Բրավո,
Այսօր հայկական բանակի բաղկացուցիչ մասերից մեկը հրթիռը հրետանային ստորաբաժանումը նշում է իր հիմնադրման օրը։ Հայկական զինված ուժերի համակարգում եւ հայոց բանակում այս ստորաբաժանումն իր ուրույն ու կարևոր դերակատարումն է ունեցել բարեկամներ։ Ինչպես Հայաստանի հայրենի սահմանների պաշտպանության գործում, այնպես էլ Արցախի անվտանգության հարցում։ Եվ հրթիռը հրետանային ստորաբաժանման կարևորությունը եղել է գրեթե բոլոր առումներով եւ սահմանին բոլոր երևույթների ու գործողությունների ժամանակ նակ թշնամուն կասեցնելու արդյունքում այն կարևոր ու նշանակալից ավանդ ունի բարեկամներ։ Եվ ինչն էլ որոշի դեր է խաղացել նաև ռազմաճակատի տարբեր հատվածներում հակառակորդին սանձելու եւ նրան հետ քշելու կամ էլ պարզապես վերացնելու համար։ Այնպես որ կեցցե Հայաստանի Հանրապետության զինված ուժերում ամենահրթիռ հրետանային ստորաբաժանման հիմնադրման օրը։ Այո, շնորհավորում ենք մասնագիտական տոնի կապակցությամբ, բոլորին տմախտում ենք, որպեսզի ձեր այդ հրթիռները, այդ ինքնաթիռները բոլորն օգտագործենք խաղաղ պայմաններում, զորավարժությունների ժամանակ հմտանալու համար, նույնիսկ պետք է չլինի նույնիսկ զորավարժությունների ժամանակ էլ օգտագործենք, թող մնա այնքան չանա, խոնավանա, մենք էլ չօգտագործենք, այո։ Եվ Հայաստանի այսպես զինված ուժերը հրթիռային զորքերը հրետանային հանդիսանում են հակառակորդի կրակային խոցման հիմնական այսպես միջոցներից մեկը։ Ներկայումս մեր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հրթիռային զորքերը հրետանին սպառազինված են շատ այսպես լավ ռազմական տեխնիկայով, որոնք էլ այսպես հիմնականում ավտոմատացված են եւ ունեն ճշգրիտ այսպես հեռահար գերակտիվ այսպես գերձայնային հրթիռների միջոցով, համակարգերի միջոցով ճշգրիտ խոցել հակառակորդի այսպես նշանակության օբյեկտները։ Եվ բարձր արդյունավետություն ունեն դրանք, մենք գիտենք, որ նաև այս մեր հարավային, այսպես Կովկասում մեր հայկական բանակը թեև ամենաերիտասարդներից եւ ամենա այսպես կարող է նաև զորքի տեսակից լինել թվով քիչը, բայց ամենամարտունակն է եւ դա հենց մեր մարտական ոգու, մեր զինվորների բարձր պարտվածության արդյունքն է։ Այնպես որ եւս մեկ անգամ շնորհավորում ենք մասնագիտական տոնի կապակցությամբ, մաղթում ենք անամ երկինք, կանաչ կապույտ ճանապարհներ, միշտ որպեսի ձեր հանդիպակաց այսպես խոչընդոտները լինեն ձեզ համար ամենաթեթևները։ Հարգելի բարեկամներ, Սր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի համակարգում զգալի կարևորություն է տրվում սպասարկման նպատակով ռադիոտեխնիկական, ինչպես նաև օպտիկական եւ էլեկտրոնային տարբերակներով։ Եվ այսօր աշխատում են նաև անոդաչու սարքերի կիրառման ուղղությամբ, ինչը եւս հենց այս ստորաբաժանման ձեռքբերումների շարքից է։ Այնպես որ թող մեր սահմանները լինեն անխախտ եւ թող մեր սահմաններում մշտապես խաղաղություն տիրի, իսկ հրթիռ հրետանային ստորաբաժանման տոնն էլ լինի շնորհավոր։ Սանունդը չնոր հավոր տամ-տամ-տամ-տամ-տամ։ Իս մենք շարժվենք առաջ։ Սիրելի հեռուստադիտողներ, ողջունում ենք մեր բոլոր տատիկներին, ովքեր մեզ հրամցնում են այն հետաքրքիր միջոցները, դեղատոմսերը, որոնք մենք սիրով իհարկե ներկայացնում ենք բացենյակից հենց ձեզ համար, որպեսզի դուք էլ օգտվեք, դրանային պայմաններում պատրաստեք եւ ձերս մնաք բոլոր հիվանդություններից, իսկ իմ գործընկերը ինչպես խոստացել էր, խոսեցինք ամենամեծ գազարի մասին, որը կշռում էր 10.18 կիլոգրամ, այնպես որ հիմա էլ մենք խոսենք գազարի կենարար ուժի մասին, իհարկե մեր տատիկների խորհրդով։ Թաթուլ, շատ հաճախ թոռնիկներին տատիկները հրամցնում են ուտել գազար, որովհետև այն բարձրահասակ է դարձնում հատկապես տղա թոռնիկներին։ Հետո նաև ասում են, որ տղան պետք է ուժեղ լինի, պետք է ամուր լինի նրա ոսկորներ ու դրա համար պետք է ուտի ոչ միայն միս, այո, այլ նաև ուտի գազար։ Ուզում եմ հարցնել, քեզ տատիկը հյուրասիրել է քո տատիկը գազար։ Մինչև հիմա էլ հյուրասիրել։ Ողջունենք բոլոր տատիկներին, ովքեր իրենց լորվա ասած բոստաններում պահում են ամենալավ գազարը, մշակում են ու հրամցնում են իրենց թորնիկներին, որ նրանք առողջ լինեն եւ ունենան նաեւ առողջ օրգանիզմ։ Առողջ օրգանիզմի համար եւ իհարկե հարգելի հեռուստադիտողներ, ոչ միայն առողջ օրգանիզմի համար, այլ նաեւ ուժերը վերականգնելու լավագույն միջոցն է հանդիսանում գազարը։ Գազարի իր մեջ պարունակող ամենակարևոր նյութերից մեկը դա կարոտինն է եւ որն էլ միանալով ճարպին առաջացնում է ռետինգոլ եւ այս ամեն զուգահեռ օրգանիզմում դյուրամազ եւ առողջարար համակարգ է ստեղծվում։ Իհարկե անհրաժեշտ է նաեւ լավ տեսողության եւ գեղեցիկ մաշկ ունենալու համար ուտել հենց գազար, որովհետեւ գազարը պարունակում է իր մեջ այն բոլոր բաղադրությունները, որոնք կօգնեն վերը նշված բոլոր բաղկացուցիչներով հանդերձ ապրել։ Եվ գազարը կարելի է ուտել ոչ միայն հենց ինքը իրենով լվանալ եւ ուտել, այլ նաեւ գազարից պատրաստել համեղ աղցաններ, որովհետեւ այս դեպքում նույնիսկ իր վիտամինային պաշար, այս բույսը
չի կորցնում։ Իհարկե գազարը կարելի է նաև օգտագործել որպես սյութի տեսքով, որովհետև այն շատ օգտակար է նաև որդամող միջոց է։ Օգտագործում են կորվա ընթացքում 1-2 անգամ խմելով գազարի հյութը, կարելի է խմել գազարի հյութը թեյով կամ պարզապես գազարի հյութ որպես, որը հանգստացնող այսպես միջոց ունի։ Ցանկալի է նաև, որ շատ օգտագործենք ձմռանը, ուժեղ վերականգնող այսպես հատկությունը, որովհետև նրա մեջ կան շատ վիտամիններով հարուստ այսպես պաշարներ։ Այնպես որ օգտագործում ենք գազար, լինում ենք բոյով, լինում ենք առողջ, ունենում ենք ոչ, այո, լավ տեսողություն, լավ տեսողություն եւ իհարկե նաեւ որդամուղ է ստամոքսային խնդիրներից, այսպես նյութափոխանակության խնդիրների հետ կապված խնդիրները վերանում են։ Գազար, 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 գազարենք միասին, հարգելի հերոստատողներ ջան, ինչպես կալենս։ Մինչ Թաթուլը զբաղվում է գազարի գովազդով, մեր գործընկերուհին շտապել է շուկա ու խոսել է նաև լոռացիների հետ, ինչու ուտել գազար տեղյակ են արդյոք նրանք, թե ոչ։ Ինձ հետաքրքրում է արդյոք նա էլ է փորձել գազար մեր գործընկերուհին։ Իսկ մենք կփորձի, հիմա մենք բոլորս միասին կտեսնենք։ Գնացինք կիլովականի գազար։ Գազարն այն բանջարեղենն է, որն ամբողջ տարի լինում է մեր սեղանին, դրա օգտակարության մասին նույնիսկ երեխաները գիտեն, որոնք շատ են սիրում կծել այդ վառ, գունավոր եւ հյութալի արմատապտուղը, իսկ երեխաների ցանկություններն արժանի են ուշադրության։ Սիրում եմ ուտել գազար։ Մենք բոլորս փոքր տարիքից լսում ենք, որ պետք է շատ գազար ուտել, քանի որ այն լավ է տեսողության համար։ Շատերս միշտ մտածում ենք, թե ինչու է գազարն այդքան օգտակար եւ գազարի ինչն է աչքերի համար այդքան լավ։ Պատասխանը՝ բետակարոտինը։ Հենց դրանից է առաջացել գազարի անունը եւ նարնջագույն երանգը։ Չէ, ո՞վ։ Ամեն դոր։ Մարմնի ներսում բետակարոտինը վերածվում է ավիտամինի, որն էլ հենց նպաստում է տեսողությանը։ Գազարը շատ օգտակար է կերակրող մայրերի համար, քանի որ այն լավացնում է կաթի որակը։ Ուստի նրանց միշտ խորհուրդ են տալիս գազարի հյութ խմել կամ հում գազար ուտել։ Եթե ամեն օր գազար ուտեք կամ գազարի հյութ խմեք, արյան մեջ կիշտի խոլեստերինի մակարդակը եւ բարձր ճնշումը։ Մասնագետները բարձր ճնշում ունեցող մարդկանց խորհուրդ են տալիս օրական 2 անգամ կես բաժակ թարմ քամած գազարի հյութ խմել։ Մոտ 1 ամսվա ընթացքում այն կկարգավորի ճնշումը։ Իհարկե օգտագործում եմ։ Դե ոչ իմանամ, առաջ երթին վիտամին C, հետո արյան խոլեստերինը, նոսրացնում արյունը։ Ու երեխաներին, բոլորի համար է շատ լավ, գազարը պետք է միշտ օգտագործել, միշտ։ Գազարը շաքար է պարունակում եւ չափից ավելի շատ օգտագործման դեպքում կարող է արյան մեջ բարձրացնել շաքարի մակարդակը, բայց գազարի չափավոր օգտագործումը ոչ մի վնաս չի ասցնի նույնիսկ շաքարային դիաբետ ունեցողներին։ Շատ կարևոր է հիշել, որ գազարը ոչ մի դեպքում չի կարելի օգտագործել գինու, գարեջրի կամ որևէ այլ ալկոհոլային խմիչքի հետ։ Բանն այն է, որ կարոտինը եւ ալկոհոլը միասին կարող են թունավոր նյութեր առաջացնել լիարդի մեջ, որն էլ կարող է լիարդի միջարկի վանդությունների պատճառ դառնալ։ Գազարը որպես բուժամիջոց օգտագործում են արդեն 400-ամյակ, այնպես որ միշտ հիշեք նարնջագույն այդ բանջարեղենի մասին եւ հատուկ տեղ առանձնացրեք ձեր սառնարանում։ Սյուզաննան Ալբանդյան, Համլետ Պապանյան, Բաց Սենյակ։ Հարգելի ուստադիտողներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր ես նոր միացանում ես, բայց պետք է ցավով ասենք, որ մենք արդեն ավարտում ենք մեր այսօրվա ելույթը, պարզապես ունենալու ենք վերջին մասը, որտեղ ներկայացնում ենք շատ հետաքրքիր մի անձնավորության, ով ծնվել է լորվա բնաշխարում, մասնավորապես Սպիտակի շրջանում, որտեղից սերում են իհարկե լավ մարդիկ։ Լորվա բոլոր անկյուններից էլ սերում են լավ մարդիկ, Թաթուլ ջան։ Նույնիսկ Սպիտակում եւ Սպիտակում առավել ևս։ Մենք այս նոտայի վրա չենք վիճում, բայց ողջում ենք համայն հայությանը, համայն լորեցիներին։ Ու ներկայացնում ենք, որ աշխարհում ամենամանկական գրողներից մեկը, ամենաբարի գրչի հեղինակը նաև արակագիրը եւ իհարկե ԽՍՀՄ վաստակավոր ուսուցիչ Բարեկամներ Խնկոապերը ծնվել է հենց այս օրը եւ նա ծնվել է 1935 թվականին։ Գրական փորձը սկսվել է դեռ աշակերտական սեղանին նստած Խնկո, ապոր բանաստեղծական փորձերը լույս են տեսել 1880 թվականից սկսած։ Խորթային կարգերի հաստատումից հետո Խնկո ապերը եկել է Հայաստան ծավալել գրական մշակութային գործունեություն հայկական դպրոցների համար, կազմելով Մայրենի դասագրքեր։ Հենց այստեղից էլ արդեն հիմքանդիսացավ նրա մանկական գրքեր եւ մանկական գրքի շարժին, որովհետեւ մտածում էր, որ իր դպրոցը կարմիր արևը եւ շատ այլ բանաստեղծություններ, հեքիաթներ ու լեգենդներ ամենաառաջին հերթին պետք է քննադատվի ու
հաշվի առնվի հենց փոքրիկների համար, կրտսեր սերնդի համար։ Սա էր այն նպատակը, այն հիմքը, որ բանաստեղծը մտածում էր, որ լավագույն քննադատն ու լավագույն ընթերցողը պետք է լինի փոքրիկը, երբ նրան չես կարող խաբել ոչնչով, եթե ոչ գրքով ու դասագրքով։ Այո, դա միանշանակ ինձ թվում է հենց այդպես է, և Խնկու Ապերը շուրջ 120 ինքնուրույն և թարգմանական գրքերի հեղինակ է, առավել հայտնի են նրա Աղվեսն ու Արջը, Գող Մաքին, Առակներ, Մրգաստան, Հեքիաթներ ու պատմվածքներ ժողովածուները։ Ասենք, որ Խնկու Ապերը նաև այսպես փոխադրություններ ու թարգմանություններ է կատարել, որոնցից շատ հայտնի են Պապն ու Շահկամ, ինձ թվում է բոլորս էլ գիտենք, նաև վերջում արդեն, երբ որ մուկն էլ է միանում, ինչպես կասեն, մկան օգուտ է ճաղացին, քնած արքայադուստերը, առաջին դասը, Ռոբինզոն Կրուզոն նաև, Գայլն ու Գառը, Արվակից, մեկ էլ Դեմի Ձորակից, լայն ճանաչում են գտել հարգելի բարեկամներ նաև Ծաղկած Ծծովը, Մեղուն, Բկլիկ Ձկնիկը, Կարմիր Գարունը, բանաստեղծությունները Խնկո Ապերի երկերը աչքի են ընկնում նաև իրենց շատ այսպես ուրույն կոլորիտով, որովհետև գրված են հետաքրքիր լեզվա, այսպես ձևա մոտեցումներով, այո, ժողովրդական լեզվա մոտեցումով, որն էլ շատ ավելի այսպես հարազատ է դարձնում ընթերցողին և ավելի համ ու հոտ է տալիս հենց նրա ստեղծագործություններին։ Շնորհակալություն ենք հայտնում Խմբուկո Ապորը, որ այսպիսի մեծ ժառանգություն է թողել մեզ, և իհարկե շնորհավորում ենք Սանանձյան կապակցությամբ բոլոր նրա հարազատներին և ևս մեկ անգամ։ Այո, նաև ընթերցողներին։ Ասես Թաթուլ մեծ ժառանգություն է թողել և մեծ ազդեցություն նրա ժողովրդական մոտեցումները, ես դարձյալ պետք է իմ օրինակը հիշեմ, երբ փոքրիկ էի և կարդացել էի Բկլիկ Ձկնիկը, մենք ունեինք ակվարիում, որտեղ կային ձկներ, և ես նրանց որոշել էի այնքան ուտացնել, որ Բկլիկ Ձկնիկի օրինակը նրանց համար պարզ դառնալ։ Մի արեք այդպես, պետք չէ ակվարիումում գտնվող ձկներին քրեական հոդվածով Անահիտը 3 տարի անցկացրեց մանկական գաղութում ձկներին այդպես վերաբերվելու համար։ Հետո քանի որ շատ լավ էի սրտել Խնկո Ապոր դասագրքերը, ես դուրս եկա գաղութից ու մտա բաց սենյակ։ Դա էր ուզում ասել։ Շատ լավ, այնպես որ քրեական հեղինակություններն այսօր մեր բաց են եղել։ Սա իհարկե կատակ, բայց ասում են, բոլոր կատակներն ունեն նաև իրենց մեջ լրջի ինչ-որ հատվածներ, հարգելի բարեկամներ։ Թաթուլ, դու այսօր ինչ հասար։ Այո, իսկ մենք այսօր ես ավարտում եմ իմ բացենյակը, վերջացնում եմ իմ աշխատանքը այստեղ, մնացեք բարյավ, մի մոռացեք ձեր ժպիտների մասին, որոնք դրվել պետք չէ դնել որտեղ։ Սերվանդի վրա։ Այո։ Եշեք, որ յուրաքանչյուր առավոտ մենք ճանում ենք ձեր օրը սկսել բարձր տրամադրությամբ, կատակներով, զվարճալի պատմություններով և ամենահետաքրքիր նորություններով, որպեսզի ձեր առավոտը լինի տեղեկատվական, լինի հաճելի, լինի ժամանցային, լինի ուրախ, մեր հյուրերն էլ լինեն այնպիսի հյուրեր, ովքեր անպայման ուսուցողական որևէ կետերով հանդես են գալու։ Մի մոռացեք 3wfortunatv.am կայքի մասին, YouTube-ի մեր տիրույթի, Fortuna 1 TV, և առհասարակ մի մոռացեք, որ մարզային եթերում կա առավոտյան հաղորդում, որն է սկսվում է 9:30-ին և ասում բարի առավոտ, մենք ճանում ենք ձեզ փոխանցել օրվա դրական հատվածը, բարի լույսը, հաջողություն։